Հրեական հեքիաթ Հեքիաթ դալեսի մասին Թարգմանիչ Խաչիկ Հրաչյան Հայ Պետրատ Երևան 1952 թվական Կար չկար մի աղքատ հրեական ու ուներ վեց երեխա Տնատերը նրան դուրս արավ բնակարանից Աղքատը հավաքեց ունեցածի ունեցածը լծրեց սայլակի մեջ տեղավորեց այնտեղ նաև իր երեխաներին Եվ սայլակին լծվելով քաշեց ուր որ աչքը կկտրի։ Քաշեց սայլակը, ինչև ուժերը սփարվել էին։ Այն ժամանակ կանգ առավ, նայեց իթ եւ ի՞նչ տեսնի։ Սայլակի մեջ նրա վեց երեխաների կողքին նստել է մի 7-րդը՝ Բոբիկ ու քրճոտ։ «Դու ո՞վ ես եւ ի՞նչ ես ուզում ինձանից»՝ հարցնում է աղքատը։ «Ես դալեսնեմ»՝ պատասխանեց անծանոթ տղան։ Կտնակվում քեզ հետ քոնոր տանը։ Օ՜, մեղքերս շատ են, - ասաց ախկատը։ Ախր եսին վեց երեխաներին էլ չեմ կարողանում կերակրել։ Ինչու դու ես գնում այն հարուստի մոտ, որն ապրում է ահա այնտեղ, միուս փողոցում։ Ինչու ես նստել ինձ նման ախկատի վզին։ Աх, - ասաց Դալեսը։ Ես իհարկե մեծ սիրով կգնայի այն հարուստի մոտ, բայց կոշիկ չունեմ։ Իսկ ոտաբոբիկ քաշվում եմ նրամոտ գնալ, վախենում եմ վզակոթի ստա դուրսանի։ Ամեն բան կանեմ, մտածում ե աղքատը՝ միայն թե ազատվեմ դալեսից։ Եվ առանց երկար մտածելու վազեց շուկա։ Ծախեց լամպը, ստացած փողերով մի զույգ կոշիկ գնեց դալեսի համար։ Ահա քեզ կոշիկ, - ասաց աղքատը։ Շուտ հագիր եւ գնա հարուստի մոտ։ Դալեսը սկսեց ճապել կոշիկները։ Ոտքովը չեն։ «Կոշիկները շատ փոքր են ինձ համար», - ասաց նա։ «Ես չեմ կարող հարուստի մոտ գնալ»։ «Օ՜, Տերիմ», - բացականչեց աղքատը հուսահատված։ «Հիմա ես ի՞նչ անեմ»։ Ահա եւ լամպից զրկվել է, եւ Դալեսից ճազատվել է։ Վերցրեց երկու բարձ, շուկայում ծախեց Стацаած փողերով մի նոր զույգ կոշիկ գնեց, եւ որբիսի այս անգամ էլ չսխալվի, նախապես Դալեսի ոդքի ճապսն առավ։ Դալեսը ճափում է նոր կոշիկները, իսկ դրանք նորից ոդքը չեն մտնում։ Սրանք էլ են փոքր ինձ համար, ասում է Դալեսը։ Ինչ ուզում է լինի, մտածում է ախկատը։ Պետք է Դալեսից ազատվել։ Հոյես ի՞նչեմ կարող նրան այլ հետս նոր բնակարան տանել ու կերակրել։ Վերցրեց վերմակը վազեց շուկա եւ փոխանակեց այն մի զույգ ամենամեծ կոշիկի հետ, որ կար այնտեղ։ Դե, ահա քեզ նոր կոշիկներ։ Ասաց ախկատը Դալեսին։ Շատ մեծ կոշիկներ են, հաքիր, ու շուտ հerrացիր այստեղից։ Դալեսը սկսեց ճապել այդ կոշիկները, բայց դրանք էլ փոքր դուրս եկան։ Ախկատը սկսեց ծախել, ի՞նչ որ ուներ, ճուներ։ Որպիսի դալեսի ոդկով մի զույգ կոշիկ գնի եւ ազատվի նրանից ծախում ու ծախում էր ունեցածը իսկ դալեսը մեծանում էր ու մեծանում շուտով նա ընդքան մեծացավ որ այլևս ոչ մի կոշիկ նրա ոդկով չեր գա այդպես էլ աղքատ հրեան մինչեւ մահ չազատվեց դալեսից հրեական հեքիաթ մանչուկ բեբելեն վերապատմեց Միխail ቡլատովը թարգմանեց Հրանուշ Դանելյանը Հայաստան հրատարակչություն Երևան 1976 թվական Ժամանակին մի պառավ մարդ ու կին են լինում Երկար են ապրում նրանք բայց երեխաներ չեն ունենում ու դրա համար շատ դարդ են անում Մի անգամ ծերուկը գնում է աշխատանքի իսկ պառավը մնում է տանը ճաշ պատրաստելու նա սկսում է ապուրի համար լոբիի entrել վերցնում է մի լոբու հաթիկ եւ ասում ահ երանի մենք տղա ունենայինք թե կուս այս լոբու հաթիկի չափ փոքր դեր խոսքը པարավի բերանին մեկ է լոբու հաթիկի վրա աճում են ոդքեր ձերքեր գլուխ եւ նա բարակ ձայնով ասում է ես մանչուկ բեբելենեմ լոբու հաթիկը եւ կլինեմ խորթին Ուրախանում է Պառավը։ Մանչուկ Բեբելեի համար կարում ամենափոքր վարտիկը եւ ամենափոքր շապիկը, ինչպիսին միայն կարելի է պատկերացնել։ Հետո մատնոցի մեջ շիլա է եփում եւ կերակրում Բեբելեին։ Դրանից հետո Պառավը պատրաստվում է ինչ-որ տեղ գնալու։ Այդուր նանի հարցնում է Մանչուկ Բեբելեն։ Պառավը պատասխանում է. Հորը տարհեստանոց է։ Նրան նախաճաշեմ տանոմ։ Ես ինքս նրան նախաճաշ կտանեմ, ասում է Բեբելեն։ Դու ինչպե՞ս կարող ես տանել տղաս, ախր դու շատ փոքր ես։ Ոչինչ, կտանեմ, միայն թե ասա ուր պետք է գնալ։ Պառավը բացադրում է, թե ինչպես պետք է գնալ արես տանոց։ Հետո ապսեի մեջ ձու կդնում, ճաշինակով կապում ու տալիս Բեբելեին։ Նա վերցնում է կապոցն ու վազելով գնում։ Ճանապարին հանդիպում է մի աղքատ ծերուկի։ Աղքատը տխուր դրտում նստած է մի մեծ քարի վրա։ Բեբելեն մոտենում է նրան եւ հարցնում. Դու ինչու ես այդքան տխուր պապիկ։ Էհ, մանչուկ Բեբելե, - ասում է աղքատը։ Ես երեկվանից ոչինչ չեմ կերել, շատ սոված եմ։ Այդ ժամանակ Բեբելեն նրան է տալիս կապոցը եւ ասում. Կեր այս ձուկը։ Շատ շատ համով ծուկ է։ Ծերախքատ նուտում է ամբողջ ծուկը, թողնելով միայն ոսկորները։ Դրանից հետո Բեբելեն վազում է տուն, որը լի ծուկ վերցնի ու տանի հորը։ Վազում է նա, իսկ նրանց ընթառաջ են գալիս 7 գողեր։ Նրանք հենց Բեբելեին տեսնում են, շատ են ուրախանում։ Ամենամեծ գողը կռանում է, երկու մատով վերցնում է նրան, դնում ափի վրա եւ ասում։ Ահա այս տղան մեզ կոգնի գողության մեջ այնքան պստլիկ է որ ամենափոքր անցքից ներս կմտնի դու ուզում ես ինձ հետ գողություն անել բեբելեն մտածում է որ գողերի հետ չի կարելի viðջել դրա համար էլ ասում է այո բայց բոլորովին էլ չի պատրաստվում գողություն անել գողը նրան նստեցնում է իր գրպանի մեջ եւ նրանք շարունակում են իրենց ճանապարհը Բեբելեն գլուխը հանում է գողի գրպանից ու նայում, թե ուր են գնում գողերը։ Երբ գողերը շատ մոտիկից անցնում են մի պատի մոտով, Բեբելեն դուրս է թրջում գրպանից ցնկում ճեղքի մեջ, այնպես որ նույնիսկ գողերն էլ չեն նկատում դա։ Բեբելեն կարծում է, որ ինքը արդեն փրկված է։ Բայց որտեղից։ Նա փորձում է դուրս գալ ճեղքից, սկսում է մաղցել եւ ուղիղն կնում է կտրտած բազուկով լի մսուրքի մեջ։ Mi karmir khoshor kov utume ait bazuka. Yev mi qtor bazuki het qule talis naev Bebelen manchukin. U tqan haytnvume kov i phorum. Hents ait zhamanak gom e mtnuma aghakhine yev sksum kovin qtel. Hankarts inchvor gorgorots e lesum. Agh du an pitan, agh du himar. Da Bebelen ekovin hayhoyum vor iren quler tvel. Բայց աղախինը չի հասկանում, կարծո՞մ եթե կովն է իրեն հայոյում։ Աղախինը վախենում է։ Կովքիթը գցում ձերքից ու փախչում գոմից։ Գալիս է տանտիրուհու մոտ եւ ասում. Կովը չի թողնում իրեն կթել, բարձր գොරում է ու հայոյում։ Տանտիրուհին ասում է. Ես ինքս կկթեմ կովը։ Նա ինձ տանտիրուհուն, արդեն չի համարցակվի հայոյել։ Հենց նստում է կթելու Մեկել Էնպիսի կտաղի գորգորոց է լսում Աղ դու ամպիտան, աղ դու հիմար, սпасիր, ես քեզ դերցույց կտամ։ Տանտիրուհին էլ է վախենում եւ փախչում գոմից։ Կանչում է ամուսնուն ու պատվիրում գնալ գոմ։ Քեսկովը չի համարցակվի կոպտել, ասում է կինը։ Բայց կովը տանտիրոջն էլ է հայհոյում։ Նա դուրս է վազում գոմից ու ասում Սա շատ հանդուգնկով է սրան իսկույն պետք է մորթել եւ կարմիր կովին մորթում են միսը դնում են սարցատունը իսկ փորոտիկը տանում հերու գցում հենց այդ կողմով անցնելիս էլինում աղքատ ծերուկը նա տեսնում է կովի փորոտիկն ու ասում փող չունեմ որ մի սառնեմ այս փորոտիկը վերցնեմ տանեմ համով ճաշկունենամ նա վերցնում է փորոտիկը Ձնոն պարկի մեջ, պարկը ուսին գցում ու, ու բռնում տան ճամփան։ Եվ պետք է ասել, որ Բեբելեն մի փոքրիկ սուր է ունենում։ Նա դա սարկել էր կոտրված հին ասեղից։ Հենց այդ սրով էլ նա սկսում է ծակել ախկատի ուսը։ Ինչ կարծեք, թե նա ուզում է ծերուկին ցավ պատճառել։ Նա միայն ուզում է իր մասին հիշեցնել։ Ախկատը պարկը մի ուսից միուսն է տեղափոխում, բայց Մանչուկ Բեբելեն նորից է ծակում նրան։ Այդ ժամանակ աղքատը որոշում է նայել թե ինչն է իրեն ցակում։ Նա կտրում է փորոտիկը եւ տեսնում Բեբելեին, իսկ Բեբելեին էլ հենց դա էր պետք։ Նա դուրս է թրճում ու կանգնում աղքատի արջև։ Աղքատը ճանաչում է նրան եւ շատ զարմանում։ Ծո, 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 ասում է նա։ Աշխարում ամեն ինչ լինում է։ Այ տեսնում ես նորից հանդիպեցինք։ Ինչ անեմ քեզ, Մանչուկ Բեբելե։ Ինչ տունտար, ասում է Բեբելեն։ Եվ աղքատը նրան տանում է տուն, ծերուկի ու պառավի մոտ։ Ծերուկն ու պառավը շատ են ուրախանում։ Նրանք աղքատին նստեցնում են սեղանի մոտ ու կույշ տուտիցնում, եւ բոլորն էլ ուրախանում են, որ ամեն ինչ այդպես լավ է վերջացել։